Փարիերեգո սիրելի հերոստատիզորներ, Անուս Ափոչափարյան, այսօրվան իմ զրուցակիցն է հայտնի հրապարակախոս բարոն Ոսկա Մխիթարյանը։ Այս շաբաթ ապրիլ 24-ի 109-րդ հայոց ցեղասպանության հիշատակման դարելիցի այս օրերուն փոխանակ, որ մեր 1.5 միլիոն նահատակներու հիշատակը հարկենք ամենուրեք, սա գարկմը ներքին թավաճանական խմբավորումներ, մեղսակցությամբ արդակին թշնամիներուն, ամեն ինչ գնեմ, որ Հայաստանեն ներս գայունությունը վերացվի և ապագայունությունը լա առորյա պաստացի իրականություն։ Պիտի խնդրեմ, որ բարոն Մխիթարյանը զեկուցե վերջին զարգացումներու մասին և շարունակենք մեր զրույցը։ Բարոն Չապարյան, շատ դխուր է մտնոլորդը, բոլորսալ ներքնաբես փոթորգած ենք, ի վերջո ցեղասպանության 109-րդ տարեթարցներ, մեր բոլոր ակնկալությունները ճիշտ է որ ի թերև չելան, բայց նաև չեղան այնպիսի առիթներ, որ հոգեկան քահանայություն ունենանք, որ անգամ ևս հարկեցինք մեր նահատակներուն հիշատակը։ Այս բոլորի մասին կարելի է ժամերով խոսել, բայց միայն այսքանը գուզեմ ասել, որպես վերջապան, բոլոր այն ժողովուրդները, որոնք հիշողություն չունին, պատմական հիշողություն չունին, պատմություն չեն գրնար գերդել, այլ խոսքով ապակա չեն գրնար ունենալ։ Հետևաբար, բոլոր այդ հոգեկան դակնապները, որ գաբրինք ապրիլ 24-ի նախորյակին և հաջորդող օրերուն, մեզի միշտ պետք է հիշեցնեն, որ հիշողությունները մեզ գաբրեցնեն ապագայի համար։ Հիմա անցնենք ապրիլ 24-ին, դեպի այդ բոլոր փոթորգալից ժամերը, բահերը, որտեղի կունենան այսօր հայրենիքներս։ Շատ հստակ է սիրելիներ, բոլորիս համար, որ քերբեդություններու խաչ մերուգին մենք Քաբուտյան նոխազ գրնանք թարնալ։ Այսօր քիդակցությունը եթե չունենանք, անպայման որ զոհով ենք կթարնանք։ Ով գրնա այս բոլորի մեջ իսկական միջնորդը թարնալ իշխանության և ժողովրդի միջև, եթե ոչ հայաստանյաց առաքելական եկեղեցին։ Թշմարդապար անգամ ևս այս դխուր իրողության առջև գգանքնինք բոլորս։ Այսպիսի սեկադոնին նախորյակին, երբ քաղաքական վերիվայրում մեջ է Հայաստան, քարեկին ամենան հայոց կաթողիկոսի թելատրությամբ, մի կասկածիք, թելատրությամբ հրապարակ կուքան դարձյալ եպիսկոպոսներ, մտնոլորդը անգամը ևս աղավաղելու և խանգարելու, մորնալով, որ թշնամին մեր երկրին կողն են, ամեն կողմ է բաշարված ենք թշնամիներն, հետևաբար մենք չենք կրնար մեր ժողովուրդը ավերի քրքրել իշխանության թեմ, երբ վտանգը դուրս է։ Այս օրերուն Փակրատ արքեպիսկոպոս Կալստանյան այնպիսի գոչեր հնչեցուց այլ եկեղեցականներ կողքին, որոնք միայն ամոտ կբերեն Մայր Աթորին և ոչ հպարտություն։ Սիրելիներ, անգամ ևս կրտնեմ, չշփոթեք Մայր Աթորի սրբություն սրբոց ըլլալը այն եկեղեցականներուն հետ, որոնք կչարաշահեն եկեղեցին։ Բոլոր անոնք, որոնք ժողովրդի կողմէ ընդրված իշխանության թեմ սատրանքներ կպատրաստեն, կնշանակե, որ կթավաճանեն հայրենիքին։ Եկեղեցականը իրավունք չունի իր ժողովուրդը հրահրելու իր իշխանության թեմ։ Ժողովուրդը
ինքն է ընդրած այս իշխանությունը, լավ թե վատ, վաղը միսորը ուրիշներ գուքան, բայց մենք պետք է սորվինք մեր պատմութենեն, որում մեջ մեծ թեր ունեցած է հայաստանյաց առաքելական եկեղեցին, եւ այսօր ճիշտ անոր հագարակը կգործե, փոխանակ ժողովուրդը հանդարտեցնելու, ավելիով կհրահրե իշխանության դեմ, սիրելիներ, մեր թշնամին թուրսն է, քերբեդություններու նոխազբի դառնանք, եթե խելացի չգտնվինք, արթնանք, չի կարելի այսպես շարունակել, որութ եմ կպայքարինք մենք, մենք հանցավոր պիտի լանք քալիք սերունդին առջև, եթե մենք ձմեզ չգտնենք իրական այն հանքիս վիճակի մեջ, որում մասին կխոսին այսօր խաղաղություն, ի՞նչ խաղաղություն, սիրելիներ, երկիրը փոթորիկի մեջ է, խաղաղություն կլայնադեն եւ մենք ներքնաբես խաղաղություն գաբրինք մեր անցերեններս, որը կթորսեորենք մեր ասկյային կյանքի մեջ, նույն բանը պետք է նաեւ մեր եկեղեցական թասակարգը, չմոռնակ, որ դուք խորանին առջև ուխտած եք ծառայել ժողովրդին, քարոզելու սեր միություն, այսօր ճիշտ հագարակ ունեք, ժամանակը եկած է, որ համախմբվենք եւ դեր կանգնենք մեր եկեղեցին, ժամանակը հասած է, չենք կրնար այլևս անդարբեր մնալ, մեր նահատակներու գդակը այն է, որ մենք բահանչադեր մնանք մինչև վերջ, ուխտենք ծառայել հայրենիքին, ուխտել ծառայել մեր եկեղեցվո եւ բարդատրել եկեղեցական փարսասիջան խմբագին, որոնք այսօր թեմ կաշխատին հայ ժողովրդին, հերանան այդ աթորեն եւ դեղդան բոլոր արժանավորներուն, որոնք մտահոգ են հայ ժողովրդի աբակայով։ Ըստ երևույթին հին քողավետական, հին ռեժիմականները, քանի որ վերազված են, հանցինս Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին եւ նախկին հրեշիական արմատ ունեցող նոր ելուկ թաշնակցական ղեկավարներուն Հայաստանի մեջ, բոլորն էլ քաղաքական թիագի վերազված են, մաս կազմած լալով Ղարափաղյան գլանին, Ղարափաղյան մաֆիային, քանի որ այս մարդիկը քաղաքական թիագի վերազված են, ըստ երևույթին իրենց Քրեմլինի մեջ գայք հաստատած բաբան Պուտինը ավելի նպատակահարմար կդած է, որ KGB-ի, KGB-ի ուրեմն Քաչաձանոտ ագանթուրայի անդամ կորձակալ Գդրիչ Ներսեսյանը, որ հիմակվա անարժանապար իր հոգևորական անունը գգրե Քարեքին Բ, ըստ երևույթին Քրեմլի մեջ հաշվարկ եղած է, որ այլևս Հայաստանի մեջ եւ նաեւ Սփյուռքի մեջ հին քողաբետական, հին ռեժիմականներու գարգարուն թեմքերը վարգազրկված են եւ իրենց խոսքը մեկ կոպեկ անգամ չարժ էր, եւ ադորամար հիմա արդեն սովետա, օսմանա գորունփացված Գրեմլը ներքին 5-րդ չարասյունի մասնակցությամբ շատ հետաքրքիր քաղաքական հաշվար գրած է, որ կորձուղ է այսպես կոչված չագերդյալ հոգևորականները, սկսած Դաուշի թեմի չարաշնորդ Գալստյանյանեն, միջև այստեղ Արեմտյա Միացյալ Նահանգներ, երբ մի քանի օր առաջ մեր ժողովրդի, մեր համայնքի անդամներին բազմաթիվ անձնավորություններ ականատես եղան մեկ այլ դխրարչակ երևույթը, որ գրեթե նույնանման էր
այն ինչ որ գադարվեցավ ապրիլ 24-ին եւ 23-ին Հայաստանի մեջ դիզերնագաբերթի հուշարձանի մոտ։ Վարչապետի տիկին Աննա Հակոբյանը դստեր հետ այցելել է Ծիծեռնակաբերդի հուշահամալիր հարգանքի տուրք մատուցելու հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Այնտեղ մի խումբ անձինք սկսել են վիրավորական արտահայտություններ հնչեցնել։ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի ղեկավար Տարոն Չախոյանն անդրադարձել է միջադեպին նշելով. Վարչապետի տիկնոջն ու մանկահասակ դստերը թիրախավորողները զերծ են ամեն տեսակ սրբություններից, ոչ օրվա խորհուրդն են հարգում, ոչ էլ Ծիծեռնակաբերդը, իսկ մանկահասակ երեխային թիրախավորելը ամենավերջին սրիկայությունն է։ Ուրեմն, ինչպես որ ցանոթացաք սիրելի հերոստատիտորներ, սա արդեն ծայրա հեղ խայդարագություն է, համասկային խայդարագություն է, որ օրվան իշխանության օրվան վարչապետին գնգան առաջին դիգնոջ եւ զավագին թիրախավորեն ապրիլ 24-ի օրը հայոց ցեղասպանության 109-րդ դարելիցի արարողություններու ժամանակ, ինչու, որովհետև իրենք գփախցան իրենց խելագորույս դարձած նպատակներուն հասնելու ամեն ինչ ընել, որ իշխանության վերադառնան։ Եվ սա արդեն ծայրահեղ խայդարագություն է։ Նույն դեպի խայդարագությունը դեղի ունեցավ այստեղ Լոս Անջելեսի մեջ, երբ Գարո Փայլանը այդ քաչարի հայորդին, որ Թուրքիո խորհրդարանի մեջ հայոց ցեղասպանությունը բարձրացնեց, ցեղասպանության մասին բարձրացնեց քաչապար եւ կշարունակե բարձրացնել, եւ արդարաբանչության ցայնը լսելի դարձնե ամփոփ այսօր այսպես կոչված Թուրքիո դարաշին, պատկերացրեք, որ բարձրապես որովհետեւ Բարոն Գարո Փայլանը գմերժե հին քաղաքապետականներուն զինակցիլ, անոր գպիտակավորեն, որ ասենք Նիկոլ Փաշինյանի բաշտամուկ կատարող անձերեն։ Եղբայր, սիրելի քույրեր, արդյոք պայմանի որ մենք ովևէ անգախ մտածողներս հին քաղաքապետականներուն գոմը ըլլանք, որովհետեւ այդտեսակ պետակավորման չեն թարգվին, չի գրնար բադայել, որ մեկը անգախ մտածող է, չի գրնար բադայել, որ անցմը եւ մերժե ներկա իշխանություններուն, սակայն դասնաբադիկ մերժե հին քաղաքապետականներուն։ Ովևէ քիտագից հայ, ովևէ ասկասեր եւ հայրենասեր հայ, պիտի ճուզեր, որ այսօրվա իշխանությունները ովևէ ասենք հողային զիջում կատարեն, թեգուզ այդ ասենք 4 քյուղերը Դավուշի շրջանի հայտնված էին սովետական դարիներուն ասենք թողարկված, հրապարակված քարտեզներու մեջ որպես Ադրբեջանի մաս, եւ անշուշտ լավագույն պայմաններուն շադերս եսալ նույնպես բիդի ագնգալի, որ օրվան իշխանությունները ադիգա օկտակորձեին որպես խաղակարդ, և Ադրբեջանի բռնազավթիչ ուժերը դուրս մղվեին, օրինակի համար Չերմուգի դարածքի շրջանեն, որտեղ բռնազավթուն կատարված է, և նաև ուրիշ այլ շրջանները։ Հիմա իմ նմանները, Բարոն Գուրգեն Սիմոնյանի նմանները, մենք բարոյական իրավունք ունենք քննադատելու, պահանջելու, որ այդպիսի զիջումներու չերթա օրվան կառավարությունը։ Բայց դեսեք ովքեր են քննադատողները։ Դավուշի թեմի առաջնորդ Գալստանյանը, որ գծորդն է Քարեքին Բ Չգաթողոսին, եւ որ իր հերթին մասնագից է Ղարապաղյան գլանին, եւ նաեւ մասնագից է 2020-ի 44-օրյայի հակահայ հարցակումներով արդիվ թավաճանական կորզունեություն դարած այդ ամփոփ նախիրին, ինչպես որ Բարոն Սուրեն Սարգսյանը գսե իր ելույթներու մեջը, այդ նույն նախիրը, որ Շուշիի անգումը արհեստական ճանապարներով կորզաթրեց հոգուտ Ադրբեջանի, ամփոփ Արցախի հանձնումը կորզաթրեց
հոգուտ Ադրբեջանի եւ Ռուսաստանի եւ ամեն գերբ գաշխադի ներքին գայունությունը փլուզել եւ ամեն գերբ գաշխադի որ Հայաստանը թառնա նախկին սովետական գարքերու ժամանակման նման զայրակավարի կամ ցարական Ռուսաստանի ժամանակներու զայրակավարի որ ինչպես որ անցյալին խոսած ենք այդ մասին այսպիսի նախիրի մարտիկը որ գնա խնդրեն նեմեսնիկ թառնալ այսինքն գարավարիկ գարավարիչիկներ թակավորիկներ փոխանակ հայկական pedagogian ինքնիշխանության հովանին դակ ապրելու գենսակորձելու եւ արժանապատիվ գեցություն իրականացնելու այս մարտիկը ամենգեր գաշխադին ամենգեր գբայքարին որ Հայաստանը գործընցնե իր ինքնիշխանությունը եւ պատկերացուցեք որ այս մարտիկը հիմա ելերեն գկարոզեն հայրենասիրություն եթե դուք իսկապես հայրենասերներ եիք ինչու 44-օրյային ծեր գորունփացված սովետա ռուսա օսմանացած գեներալիտետով միասին ամբողջ հայ ժողովրդի թիգունքեն տաշունը արեցի եթե դուք իսկապես հայրենասեր եիք ինչու անսնող 3 տասնամյակներու ընթացքին հայաստանի դնդեսությունը սաբոտաժի ենթարկեցի ինչպես թուքսեզի թույլ տվիք թալանելու եւ հայրենի եւ ըսպիրկի ըսպիրկա հայ կորձարարներուն եւ հայաստանի դնդեսությունը քարուքանդ ըրիկ առաջին նահանգային միջև երկրորդ եւ երրորդ նահանգահները ինչպես պատահեցա որ դուք այսօր թուքսեզի բարոյական իրավունք կուտակ ոչ մեկ տեսակի զիջում գադարելու եւ որ Հայաստանը անցնող 33 դարվա մեջ ամենախոցելի ժամանակա շրջանը գաբրի եւ որ դուք պետք էիք հարգավոր էր որ դուք պետության պաշտպանության ֆոնդը չտալանեիք ինչպես դուք սեզի թույլ տվիք որ ծեր սեփական տրիակները գառուցեք այդ թալանված փողերով ինչպես կպատահի որ նույն թալանչիները որ միլիարդավոր դոլարներ թալանած են հայ ազգեն հայ ազգ կնշանակի հայրենի եւ աշխարհասպիր ժողովրդով դասնակ միլիարդավոր դոլարներ թալանած եք եւ հիմա մեր սիրելի արցախցիները որ ցեզի վստահած էին մեր նման բոլորսալ մահացու սխալ կործած էին ցեզի վստահելով հիմա ցեր թալանած են անդին նաև դուք թալանեցիք ամբողջ արցախը ամբողջ հայ ժողովուրդը իրավազրկեցիք արցախեն մեղսակցելով ցեղասպանական ալիևներուն եւ Էրդողաներուն եւ հիմա դուք ցեզի բարոյական իրավունք կուտակ հայրենասիրության մասին խոսելու եւ հիմա ընդառաջ եկած եք Հայաստանը փրկելու դուք սեզի փրկելու համար առաջ եկած եք դուք ծեր թալանածը գուզեք պահպանել հոգչեթե երգիրը գորուստյան մատնվի եւ ինքնիշխանությունը վերանա հիմա ունենք մի ուրիշ իրականություն։ Ինչու չեմ սիրում Նիկոլ Փաշինյանին կամ ինչու եմ այսպես արտահայտվում, ասեմ, երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ Տեր Պետրոսյանը կամ չգիտեմ, Սերժիկը բանը կապիտուլացիայի են ուզում տանեն, մենք թույլ չենք տա, ինքը պիտի իր ատամները հաշվեր, ուներ ամբարած։ Ես կարող էի չիմանալ։ Ինքը պիտի իմանար այդ լակոտ լուկուտները գեներալ են թե չէ, ինքը պարտավոր է իմանալ։ Այնինչ հիմա անում է, այնինչ այսօր անում է խաղաղության դրոշակը ձեռքին, ճիշտ է անում։ Բայց երեք պիտի չհոխորտար։ Իրավունք չուներ հոխորտալու։ Այդ ես կարող եմ հոխորտալ։ Նույնիսկ ես իրավունք չունեմ որպես հանրային մարդ։ Ահա այստեղ է, որ ես հաշ չեմ Նիկոլ Փաշինյանի հետ։ Ահա այստեղ է,
որ ինձ դուրս չի գալիս։ Ինձ որոշ մարդիկ գրում են, ձեռ են առնում, ասում են, հայ իմ սիրուն ի՞նչ եղավ։ Իմ սիրուն Նիկոլի ճակատին նկարած է, Ավինյան Տիգրանի ճակատին նկարած է, քաղաքի իշխանությունների ճակատին նկարած է, ընդդիմություն կոչված նախրի ճակատին նկարած է, ովքեր խոսում են հայրենիքից, հայրենի համար մի ձեն չբարձրացրի։ Բայց հայրենիքից խոսում են, քանզի իրենց այդ հայրենիքի աթոռն է պետք։ Հայրենիքից խոսում են դաշնակցականներն ու, չգիտեմ, քոչարանականները, ովքեր ծախեցին հայրենիքը, ծախեցին բարի ամենաուղիղ իմաստով։ Ծախեցին դաշնակցականները, երբ Գևոր Չաուշին էին սպանում, որպեսզի երիտ թուրքերի հետ կարողանան նոր Հայաստան կառուցել։ Ծախեցին Քոչարյան Ռոբերտի հետ, երբ մտածում էին, որ ինձ ունեցվածքը պահելու համար արժե Արցախը մի մասը հանել, ոչինչ, հետո հետ կվերցնենք։ Այսպես շարունակվում է։ Ահա թե ինչու, ոչինչ, որ իմ սիրունը դեռ փողոցներում է։ Կարևորը մենք կանք եւ տեսնում ենք այն ճշմարությունը, եւ ես պարտավոր եմ բարձրաձայնել ու թքած ունեմ մի երկուսը, ինձ ինչ հայոյան կգրեն, դու Նիկոլի ժեխն ես։ Ժեխը այնա ոսկեպարում վերընկած է։ Ժեխը ոսկեպարում ջուր է պխտորում։ Այո, մենք առաջին սյունը դրեցինք։ Վերջ, Հայաստանը իր քայլն արեց։ Շարունակությունը կտեսնենք։ Դա բանակցությունների եւ ժամանակի խնդիր է։ Այո, ոսկեպարի հետ, ոսկեպարում հայտնված այն ժեխերի, այն ազնիվներից ներողություն եմ խնդրում, կլինեն ազնիվ մարդիկ, շիտակ մարդիկ, ովքեր մոլորված են, բայց այն ժեխը, որ Արամ Գասպարի, Մասպարի հետ բաների տեսքով այդ չեմ էլ ուզում բերանս կեղտոտեմ, այդ արարածների տեսքով այնտեղ հավաքված է, այդ ժեխը Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ եւ ռուսների հետ միասին նույն ոռնոցն են հանում, նկատել եք։ Թուրքիան Քոչարյանում, ահա, մոռացեք, բան, եկեք պատմական բանը, Ադրբեջանն ասում է, մենք չենք կարող այդքան սпасել միջև Ֆրանսիան զինի։ Դու ինչ պիտի անես, այ ողորմելի իշի քուրակ, այ տարականի բեխերով արարած։ Հայաստանը իր մեջքը պնդացնում է ու պնդացնելու է, եւ հանկարծ բախտդ կփորձես կստանաս այն ինչ կստանաս։ Բարոն Չապարյան, բարոյական փառ կորձացեցիք այդ խմբագին համար, որոնք ամբողջությամբ բարոյականության զուրկ են։ Եթե իրենց մեջ բարոյականության նշուրմը լար, նույնիսկ եթե քարեքին աթոգոս իրենց բարդատրած լար, որ նման ելույթներ ունենան հայրենի իշխանության դեմ, բիդի չելեին։ Ավասիկ հոս հստակ է, թե իրենք և իրենց շեֆը քարեքին աթոգոս որ ու գծարայեն։ Շատ բարձ է, գուզեք ամենեմած մեծ քրավականը տանք, անցյալ տարի քարեքին աթոգոս բարգևադրվեցավ, Պուտինի կողմը շքանշան դրվեցավ իրեն, գիտեք ուր դրվեցավ, սիրելիներ, ոչ թե մայր աթորի մեջ քարեքին աթոգոս քնած ռուսական տեսպանատուն և հոնը ստացավ իր շքանշանը։ Գրնակ երևակայել թե որքան ըստորնացուցիչ է այս դեպքը։ Փոխանակ թեսմանը ինքը քալու մայրատոր, քարեքին աթոգոս ինք կերտա թեսմանատուն ըստանը։ Ասիկա նշան չէ ըստրգության, ինչ է։ Սա կնշանակը որ քարեքին աթոգոս իր խմպակով և բոլոր այդ վրեժ խնդիր խմպակները գծարային Մոսկվայի, Քրեմլինին գծարային։ Երբ պիտի սորվինք դասարնել։ Մինչև այսօր Քրեմլին և Թուրքիա ցերկ-ցերկ հայ ժողովրդին վերջը փերազեն, պիտի չսորվին այս մեկը։ Բատմությունը վերագրկնենք, խոսինք Գարսի մասին, թե ինչպես հասցվեցավ թուրքերուն, ինչ եղավ հայ ժողովրդին վիճակը փոքրիկ հայրենիքներս, գխոսինք ինքնության մասին, անկախության մասին։ Սիրելիներ, կարելի չէ այս բոլորը իրագործել, եւ որ արջին թաթը մեր գլխում վրա է։ Սորվեցեք, այլևս ժամանակը եկավ, չգրտնենք պատմությունը, թարնորեն չգրտնենք։ Այսօր գտեսնեք
Ադրբեջանի նախագահը այսօր երուն արդեն Մոսկվա է։ Սիրոգաբերգան Քրեմլինի հետ։ Պետք է լսեն այս բոլորը եւ իդես այս բոլորին չենենք փողոց։ Վերապարայրաբեթ մի ղրգեք ծեր արփանյակները փողոց ժողովուրդը հրահրելու իշխանության դեմ, երբ իշխանությունը ինքը լուրջ հարցեր ունի լուծելիք։ Կարոզեցեք սեր եւ եղբայրություն գփավե այլևս։ Եթե այդ սկեմը ցեզի չբարդատրեր, որ հոգեոր առաքելության մեջ մտնեք, թողուցեք մայրաթորը, սողուցեք այդ սրբություն սրբոցը, հերացեք այլևս Սուրբ Էսմիածնեն, գփավե որ այս ժողովուրդը խայդարակեք։ Խայդարակվեցանք օդարբեդություններու արչև։ Մենք այլևս պետք է արթնանք սիրելիներ, որովհետև մեր նոր սերունդը մեզ շատ բան կգնգալ է։ Թշնամին դուրսն է սիրելիներ, արիտնի ստեղծեք, որ թուգալ ձեր կարգին թշնամացնեք մեր եղբայրներն ու քույրերը, հայրենիք են ներս, Ալլա ընդդեմ իշխանության, ձեր հայդարարություններով նաև ընդդեմ սպյուրքին։ 1918-ի մայիս ամսուն, երբ դեռևս Սարդարաբադի հաղթանակը չէր գայացած եւ թրքական բռնազավթիչ ուժերը արդեն մուտքորձած էին այն ժամանակ Ալեքսանդրապոլ կոչված հիմակվա Գյումրիի շրջանը, երջանկյա հիշատակ ամենահայոց հայրապետ կաթողիկոս Գևորգ 5-րդը շատ կարևոր հայդարարությամբ հանդես եկավ, գոչ ուղելով ժողովրդին, որ բոլորս միասին վերգենանք եւ վերջին ճակատը թիմատրության վերջին գուցե վերջին պատերազմը մղած ըլլանք թուրքերուտը։ Եվ երջանկյա հիշատակ կաթողիկոս Գևորգ 5-րդը ասավ հայ գեներալները այն ժամանակները եւ Ալեքսանդրապոլը արդեն ինգած էր, իրեն առաջարկեցին, որ լքե մեզ, ասենք, Մայրաթու Սուրբ Էշմիազնի գառույցը, ամբողջ շենքը եկեղեցին, եւ Գևորգ 5-րդը ասավ, ես եթե պետք լա, ես սուրը բիդարնեմ եւ եկեղեցու կավիթի մեջը պատրաստ բիդլամ թիմատրելու, թեգուզ զոհվին։ Ուրեմն տեսեք այս պատկերը եւ փախտադեք այսօրվա դխրահրճակ։ Ուրեմն Գևորգ 5-րդ ամենան հայոց երջանկյա հիշատակ կաթողիկոսը երջանկյա հիշատակ էր, իսկ այսօրվանը Քարեքին Բ չկաթողիկոսը դխրահրճակ։ Գևորգ 5-րդ ամենան հայոցը գզինակցեր հայ ասկին հետ ընդեմ ոսոխին, ընդեմ արդակին թշնամույն, իսկ Քարեքին Բ չկաթողիկոսը գզինակցի թշնամույն թեմ ընդեմ սեփական ժողովրդին։ Դեսեք էկրանի վրա այն լուսանկարը, որ ինչպես Քարեքին Բ չկաթողիկոսը սիլի բիլիգն է, հայադյաց արյունարբու թրքական քորշ քայլերու տերորիստական գազմերության ղեկավարին հետ։ Եվ դուք այլևս դուք որոշեցեք, թե ինչ է ձեր դիրքորոշումը այսօրվան չկաթողիկոս, Չարիքի կաթողիկոս Քարեքին Բ-ի հանդեպ եւ ընդհանրապես ամբողջ հիմակվա եկեղեցական Քարեքինի գծորդ հանդիսացող պարազիտ գերծ հոգևորականներու հանդեպ, որոնք կշարնակեն Հայաստանի մեջ 5-րդ Շարասյան ավերիչ գործունեությունը։ Ժամանակը հասած է, որ Հայաստանի Հանրապետությունը նոր օրենք մշակե եւ սկսի փանեցնել պատասխանատվության ենթարկելու
բոլոր քաղաքացիները, գաղչունի թե անոնք հոգևորականը լան թե քա թե շարքային քաղաքացի, անոնք ովքեր ներքին գայունությունը գխախտեն, պետք է ծայրակույնս պատասխանատյան ենթարկվին, որովհետև դեմոկրատիան, այսինքն ժողովրդավարությունը ժողովրդավարություն է, բայց ոչ թե անարխիա է, եւ ոչ թե արիտ, որ մարդիկ ազատ կերպով հայատյացություն կարոզեն հայրենի հողի վրա եւ ապագայունացման ներքին թշնամական թավաճանական կորզունություն առաջտանին առանց պատասխանատյան ենթարկելու ալգը փավե